Ինչպես գնդակը պտտել ձեռքի տակով։ Հնարքը սովորելու համար սկզբից դեռ գնդակը չենք պտտում։ Դիրքավորում ենք գնդակը, պետք է դիրքավորումը ճիշտ սովորել։ Առաջին դիրքը սա է, հետո անցնում ենք երկրորդ քայլին։ Երկրորդ, երրորդը մի քիչ ձեռքը բարձրացնում ենք վերև, երրորդ, և միանգամից պտտում ենք ձեռքը հակառակ կողմ։ Չորրորդ։ Հասկացանք, չէ՞։ 1, 2, 3, 4։ Սա շատ կարևոր է, կարելի ասել հնարքի 50%-ն է։ Էս էլ արագացված տարբերակ է։ Իսկ հիմա հնարքին միացնում ենք արդեն պտտելը։ Հուսով եմ գիտես պտտել, իսկ ովքեր պտտում են, բայց լավ չեն վերահսկում գնդակը, ձեզ երկու խորհուրդ տամ։ Կարող եք լավացնել ձեր վերահսկողությունը այս վարժություններով։ Գնդակը վեր ու վար անելով կամ ձեռքը այսպես պտտելով։ Իսկ հիմա բոլոր վարժությունները միացնում ենք իրար։ Բաժանորդագրվի, որովհետև շուտով 100,000 ենք հասնում ու ձեզ նոր հնարքներ եմ սովորացնելու։ Պտտում ենք գնդակը, առաջին քայլ, երկրորդ, մի քիչ վերև, երրորդ ու ամենակարևորը այստեղից պտտել մատը։ Այս ամենակարևորն է, որ շատերը շփոթում են։ 1, 2, 3, 4։ Բաժանորդագրվի։